Նարեկավանք տուրի էջի հարգելի հետևորդներ, այս պահին Նարեկավանք տուրի խումբը գտնվում է Մշոդաշտում, Սուլուխի, կամրջի և մեր մկրտության գետի Արածանի հարևանությամբ։ Այս ինչ վիդեո եք նայում։ Հա, շատ հետաքրքիր դեպք են մերոնք ականատես եղել Կիլիկիայում, տուրի ընթացքում։ Մասնակիցը։ Հիմա ուղիղ եթերում պատմում եք, ով ա եղել, ինչ ա եղել, երբ ա եղել։ Լավ, մեր խումբը քայլում է Սուլուխի կամրջի վրայով։ Ողջույններ, մեր ամենադրական քույրիկ եղբայրը, ո՞նց եք։ Ինքը որդեգրած։ Արևը այնքան հետաքրքիր արտացոլված Արածանի գետի ջրերում, երեք այսպիսի գեղեցիկ տեսարան վանում էր, իսկ հիմա Վանալճում, այս պահին էլ արդեն Արածանի ջրերում։ Հիշեցնենք, որ Արածանի դա արևելյան Եփրատ գետն է, որ արևմտյան Եփրատի հետ միանալով կազմում են ամենաերկար գետ առաջավոր Ասիայի, հետո միանում Տիգրիսին և միասին թափում Պարսի ծոց, իսկ ամուրջը, որի վրա կանգնած եմ, Սուլուխի կամուրջն է։ Մեջտեղի հատվածը 3 կամարը ժամանակին պայթեցվել է 1926 թվականին և հետագայում նորից վերակառուցվել։ Մերոնք որոշել են Արածանի գետի ջրերում լվացվել, որպես խորհրդանիշ այն հանգամանքի, որ ահա այդտեղ մկրտվել է հայ ժողովուրդը։ Այստեղ ձկնորսները փորձում են ձուկ որսալ, ցամար մի տեսակ տխուր տեսարան, թողեք մեր խեղճ ձուկիկները այստեղ մնան։ Բավականին մաքուր ջրեր ունի Արածանին, հատակը նշմարելի է։ Կամ ոչխարներ բերում են այստեղ արածացնելու։ Ասա այլ Մշոդաշտից պատկերներ, ողջույն, մենք ուղի եթերում ենք։ Սկանը մեր մկրտության գետից, Տիկին Մերի, մենք ուղիղ եթերում ենք, ինչ-որ բան կուզեք փոխանցել, Տիկին Մերին եկել է։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Շատ սիրուխոս ալու պածանդրության։ Վայ, շնորհակալ եմ, Տիկին Մերի ջան, շատ շնորհակալ եմ։ Ահա այսքանը, սիրելի հայեր, այս գեղեցիկ տեսարանով, մեր մայր գետ միշտ ասում եմ, Սուրբ գետ պետք է ասեմ, բայց Արածանին ինձ համար շատ սիրելի գետ է, և այսպես բարի լույս, սարգելի Ռուբեն ջան։ Այսպես էլ ավարտեմ ուղիղ եթերս,
Նշոտաշտի Արածանի գետի գեղեցիկ տեսարանով։ Այսքանը։